Հայաստանում առավոտը սկսել է քննչական կոմիտեի խայտառակ հայտարարությամբ ու խուզարկություններով մեջբերում եմ հայտարարությունը Սրբազան պայքար անվանումով շարժման մասնակիցները եւ ղեկավարները պլանավորում էին Հայաստանում իրականացնել ահաբեկչական եւ իշխանությունը զավթելուն ուղղված գործողություններ, մինչեւ հայտարարության տարածումը տեղեկություն տարածվեց, որ իրավապահ մարմինները քննչական գործողություններ են անում, դիմակավորված ԱԱԾ-ականները Սրբազան Բագրատ Սրբազան Գալստյանյանի բնակավայրի դիմաց էին եւ իրականացվում էին քննչական գործողություններ, ապա ահազանգեր հնչեցին, որ ապօրինի խուզարկություններ են իրականացվել նաեւ մի խումբ դաշնակցության ներկայացուցիչների բնակարաններում, նաեւ Հայաստան խմբակցության падգամավոր Արթուր Սարգսյանի տանը, իսկ այս ամենը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-ի էջում կիսվեց CVKM հարթակի մի տեղեկատվություն, թե իբրև թե Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ հեղաշրջում է նախապատրաստվում, մի տպած թղթի վրա ինչ-որ կետեր էր նշված, իդեպ դրանցից մեկում նշվում էր, թե Նիկոլ Փաշինյանին պետք է ծաղրի ու մեմի առարկա դարձնել ու դա լինելու էր այսպես կոչված հեղաշրջման առաջին քայլը, հետևում ենք իրադարձություններին, հիմա մամուլից նորություններ լսենք։ Հրապարակը գրում է Նիկոլ Փաշինյանը երեք հերթական գրառում արեց հեցի մասին, թե Հայաստանի էլեկտրացանցեր ՓԲ պետականացման պլանը պատրաստ է, շուտով կմտնենք գործնական փուլ, պրոցեսները տեղի կունենան օրենսդրությանը համապատասխան մեջբերման ավարտը։ Մեկ շաբաթ առաջ էլ նա հայտարարեց, թե հեցի ազգայնացման նախագիծը արդեն ազգային ժողովում է, բայց մինչև օրս ոչ մի նախագիծ չկա։ Անգամ իշխանական падգամավորներն այդ հարցից դիսկոմֆորտի մեջ են ընկնում։ Իշխանական աղբյուրի փոխանցմամբ այնքան էլ հեշտ գործընթաց չէ հեցի ազգայնացումը, ու Փաշինյանը, եթե ունենար այդ բանալին, մեկ օրում կյանքի կկոչեր, պարզապես որոշել է չնահանջել, հոգեբանական ճնշում գործադրել ու չթույլատրել ճնշումը ընդդիմության ու Կարապետյանի նկատմամբ։ Երեք էլ Կարապետյանին արմավիր ՔԿՀ-ից տարել են ԱԱԾ շենքում գտնվող Երևան կենտրոն ՔԿՀ, որտեղ պահման պայմաններն ավելի խիստ են, արտաքին աշխարհի հետ շփում չկա։ Թերթին ասել են, որ հարկայինին հրահանգված է տոտալ ստուգումներ իրականացնել նրա ընտանիքին պատկանող հիմնարկ ձեռնարկություններում հնարավորինս մեծ տուգանքներ գրել։ Ժողովուրդը գրում է արդեն 4 տարի վարչապետի աշխատակազմի պաշտոնը զբաղեցնող Արայիկ Հարությունյանը 18 թվականից ի վեր, երբ քայլելով ցուպը ձեռքին հասավ Երևան, աստիճանաբար տանտեր դարձավ, ձեռք բերեց իրեն պատկանող մի քանի անշարժ գույք։ Նա այն ԿՊԱ-ականների շարքից է, որոնք տանտեր դարձան Թավշյա հեղափոխությունից հետո 22 թվականին Արայիկ Հարությունյանը միանձնյա սեփականության փողամաս է գնել։ Նախորդ տարի այս հողամասին Հարությունյանն ավելացրել է եւս մեկը գնելով Տավուշի մարզի Իջևան համայնքում, բացի հողամասից Հարությունյանը գնել է բնակարան Ջերմուկ գրուպ ՓԲ-ից, որն արժեցել է 36 միլիոն 323 հազար դրամ, ընդհանուր առմամբ տարեվերջի դրությամբ Հարությունյանը ունեցել է իրեն պատկանող 3 անշարժ գույք, գրում է թերթը։ Հրապարակում կարդում ենք Հայաստանում սկիզբ առած ռեպրեսիաների նոր, կարելի է ասել աննախադեպ փուլ է սկսվում, երբ մեկ նախադասության համար ազգային բարերար է կալանավորվում, իսկ վարչապետի Թուրքիա այցի օրեզանգվածային ձերբակալություններ են իրականացվում, որ Էրդողանին ցույց տան, թե երկրում իրավիճակին տիրապետում է ըստ որոշ տեղեկությունների, սա Հայաստանի միջազգային գործընկերների կողմից չի ողջունվել։ Եվրոպական երկրների հայաստանյան դեսպանները բացատրություններ են պահանջել իշխանություններից զգուշացնելով, որ բացահայտ հակաժողովրդավար քայլեր են իրականացնում, թերևս սրանով է պայմանավորված, որ իշխանությունը երեք հորինեց այն կեղծ թեզը, թե եկեղեցին Սամվել Կարապետյանը, Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը պետական հեղաշրջում են կազմակերպել ու հրապարակեց մի թուղթ, որը կարող էր յուրաքանչյուրը սարքել։ Ուզում են ներկայացնել, թե իբր քայլերի հաջորդականություն են կանխել իշխանությունը տապալելու մասով։ Ուրբաթ բերման ենթարկված ազատ արձակված անձանցից մեկը թերթին պատմել է, որ իրավապահները իրեն տարօրինակ հարցեր են տվել, թե ինչով է զբաղվում, ինչ հետաքրքրություններ ունի, եթե Հայաստանում խժդժություններ լինեն, կմասնակցի, թե ոչ։
Օրագիրը շարունակվում է, իմ հյուրը Անդրանիկ Թևանյանն է, քաղաքագետ եւ Մայր Հայաստան շարժման ղեկավար, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, պարոն Թևանյան, Նիկոլ Փաշինյանը արդեն հասցրել է քննչական կոմիտեի տարածած հայտարարությամբ կիսվել, որը ես ընթերցեցի եւ գրել է իրավապահները կանխեցին Հայաստանի Հանրապետությունը ապակայունացնելու եւ իշխանությունը բռնազավթելու քրեա օլիգարխիկ կղերական խոշոր ու եղկելի պլանը, այն պլանը, որը երեք սոցցանցերում ծաղրի առարկա էր դարձել, ինչ է կատարվում երկրում եւ այդ պլան կոչվածը ինչ էր տպավորություններ, որ դա գրել է դպրոցական մի երեխա, ինչ որ անհեթեթ կետերով կատակով երեք ասում ենք պլան կապկան Նիկոլ Փաշինյանը հիմա եթե ամբողջական գնահատենք ժանրի կանոնների համաձայն է գործում ոչ մի նոր բան չկա նրա գործողություններում ես առիթներ ունեցել եմ ասելու որ Մարկեսի Նահապետի աշունը ստեղծագործության մեջ ներկայացված է այդ հոգեբանական տվայտանքները որը ունենում է բռնապետը կամ բռնապետիկը տվյալ դեպքում ժանրից բացակայում է հիմա միայն մահափորձը կազմակերպելը ինքը իր դեմ մահափորձ կազմակերպելը ես համոզված եմ որ հոգեբանական առումով ինքը շատ ծանր վիճակի մեջ է նույնիսկ կարող է տանը սենյակներ փոխել եւ այլն այսինքն տեղերը փոխել այսպես կասկածատմիտ է ոչ մեկին չի վստահում եւ չմոռանանք որ Նիկոլ Փաշինյանը մի մարդ է դա արդեն իր շրջապատի մարդիկ են ասում որ չունի ընկերներ ինքը ընկեր չունի զուտ մարդկային տեսակետից այդ մարդը չունի ընկերներ ինքը ընտանեկան կառավարման այսպես մոդել է ներգրավել Հայաստանում Հայաստանի կառավարման համակարգում եւ այս առումով բան չի մնացի անելու այդ թիկնազորին անընդհատ փոխելը իր թիմակիցների մեջ խժդժություններ առաջացնելը թշնամու կերպարներ հորինելը մնացել է մահափորձը կազմակերպի ինքի իր դեմ հետո ինքը իր դեմ դուրս գա, բայց շատ կարևոր է որ հետաքննություն անելուց իրանք իրանց վրա դուրս չգան, էլի։ Հիմա տվյալ դեպքում Բանաձևը իր գործողությունների հիմնական մոտիվը հետևյալն է, որ Էրդողանից ինքը խնդրում է երրորդ ժամկետ, բայց մենք տեսնում ենք, որ գնում է Սաակաշվիլու ճանապարհով։ Ինչ է նշանակում Սաակաշվիլու ճանապարհը, այն ինչ որ այստեղ եղել է նաև Վրաստանում։ Եվ այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք նույն Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքի հետ կապված այս առավոտյան խուզարկությունների եւ այլնի հետ կապված նա գնում է Սաակաշվիլու ճանապարհով եւ կարող է վրացական տարբերակը Հայաստանում կրկնվել այս առումով հիմա ինքը վախենում է բոլոր հնարավոր աղբյուրներից որոնք կարող են իր իշխանությանը սպառնել որովհետեւ այն ինչ ինքը արել է Արցախի դեմ Հայաստանի դեմ մտավախություն ունի որ կարող է կալանավորվել եւ կրկնել Սաակաշվիլու ճակատագիրը Այսինքն դա նշանակում է պարոն Թևանյան որ նա գնալու է բոլոր միջոցներով այսպես ասած ատամներով իշխանությունը պահելու ճանապարհին երկրում արդեն իսկ մենք ականատես ենք նոր ռեպրեսիաների ալիքի քրեական գործիքակազմը իր ողջ այսպես ասած պերճանքով ու թշվառությամբ գործի է դրված որովհետև եթե նախկինում գոնե փորձում էին ինչ որ իրավական հիմքեր կարել գտնել հիմա ուղղակի Facebook-ի գրառումով այդ մարմինները ցանկացածի տան մոտ կարող են հայտնվել եւ բեմադրել այդ մասկի շոուները եթե հաջողվի Նիկոլ Փաշինյանը խուլիգանապետություն է կառուցում Սա ակնհայտ երևում է արդեն տարբեր ձևակերպումներ կան քաղաքագիտության մեջ, բայց տվյալ դեպքում խուլիգանապետություն է, այն բառապաշարը, որ ինքը եւ իր ընկերուհին օգտագործում են ընդհանրապես սոցիալական ցանցերում, այն մոտեցումները, այն լեկտի պահվածքը, որ կա, սա խուլիգանապետության դրսևորում է եւ հարձակումները եկեղեցու դեմ նույն խուլիգանապետության դրսևորման հետ մենք գործում ենք։ Երեկվա աննախադեպ խայտառակ գրառումը արդեն միջազգային մամուլ է հասել, պատկերացնում եք։ Գիտեք, մենք պետք է ամեն ինչ անենք, որ հանկարծ այդ մակարդակի վրա ճիշտենք։ Հաշվի առնելով, որ մենք գործ ունենք խուլիգանապետության հետ, մենք այնուհանդերձ պետք է չվերածվենք խուլիգանների։ Ես համոզված եմ, որ կոնտրաստն է հաղթանակ տանելու, այսինքն Այս ամեն ինչ անցողիկ է, Նիկոլ Փաշինյանը անցնելու է գնա, ուղղակի հուսով ենք, որ ավերածություններ չի թողնի, պետք է ամեն ինչ անել, որ այդպես լինի, որ ավերածություններ չմնան, չնայած ահագին լուրջ կորուստներ ու հարվածներ ենք ստացել, բայց այդուհանդերձ Հայաստանը չկորցնենք, իսկ Նիկոլ Փաշինյանը գնում է Հայաստանը կորցանելու ճանապարհով, որպեսզի իր կաշին փրկի։ Հիմա այս ամեն ինչ անցնելու է գնա, եւ տակը մնալու է այն նստվածքը, որը մենք բոլորս ունեցել ենք եւ առաջացնելու է եւ ամոթի զգացում
եւ վրեժի զգացում եւ տարբեր զգացումներ են առաջացնելու եւ մարդիկ ամանչելու են իրարից թե ում օրոք էին ապրել, ում էին ծառայում եւ այլն եւ այս առումով կարծում եմ քաղաքացիական պայմանագրի մեծ մասն էլ խնդիրներ ունի եւ իրենք էլ պետք է հասկանան, որ այս անցողիկ process-ից հետո իրենք պետք է ապրեն Հայաստանում։ Հուսամ, որ դուք ճիշտ եք, պարոն Թևանյան, որովհետև տպավորությունը, թե այնտեղ ուղղակի բանականությունը վերացել է, սթափ մտածողությունը վերացել է։ Համաձայն չեմ այն առումով, գիտեք ինչ, տեսեք, խուլիգանապետությունը ունենում է լկտի դրսևորումներ։ Այդ լկտիությանը դուք որ տեսնեք ովքեր են մասնակցում, ձայնակցում, մատերի վրա կարելի է հաշվել մեծ հաշվով։ Դուք նայեք, թե ովքեր են լուր ԿՊ-ում, այլ ոչ թե ովքեր են խոսում։ Խոսացողները ճղճղում են, նրանց ձայնը բարձր է, բայց լուր մնացողները ավելի շատ են, ակնհայտորեն ավելի շատ են եւ հասկանում են, որ սա խայտառակություն է։ Հանրության լայն կոնսոլիդացիայի պարագայում իրենք հնարավորություն կունենան դրսևորվելու։ Ես չեմ արդարացնում իրենց, ես ընդհակառակը քննադատում եմ։ Այստեղ խնդիրը, պարոն Թևանյան, որն է, որ այդ խայտառակության մեջ թաթախված են նրանք ողջ կազմով, քանի դեռ դրա դեմ դուրս չեն գալիս։ Դրա դեմ պետք է դուրս գա քաղաքական ընդդիմադիր դաշտը եւ հանրությունը, այս առումով մեր ակնկալիքները իրենցից չէ եւ այս առումով մենք տեսեք, պետք է պարզ մեսիջ տանք մեր հանրությանը։ Ինչ եւ ինչու է անում Նիկոլ Փաշինյանը, շատ կարեւոր է հասկանալը։ Ինքը այլևս հասկանում է, որ այնինչ արել է Հայաստանի գլխին եւ այն ողբերգությունը, որ բերել է Արցախի մասով, դա իրեն չի ներվելու։ Այսպես թե այնպես։ Հետևաբար ինքը իր կաշին է փրկում եւ գնում է երրորդ ժամկետի։ Ինքը հասկանում է, որ իր անվտանգության միակ երաշխիքը կարող է լինել իր իշխանությունը կամ Հայաստանի չգոյությունը։ Այդ երկու տարբերակ ունի։ Ինքը, եթե նախկինում ասում էր, որ կամ Հայաստանը վարչապետ, ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, հիմա ինքը ասում է կամ ես Հայաստանում իշխանություն կլինեմ, կամ Հայաստանը չի լինի։ Սա է իր բանաձևը։ Հիմա այդ դրա ծրագրի շրջանակներում ինքը հասկանում է, որ ռուսական անվտանգային համակարգում ինքը որևէ հերանեկար չունի, որովհետև ռուսական անվտանգային համակարգը ենթադրում է Հայաստանի Հանրապետության գոյություն եւ ենթադրում է այս քաղաքականության փոփոխություն։ Հետևաբար ինքը գնում է թուրքական համակարգի ճանապարհով, անունը դրել են Արևմուտք, բայց դա իրականում թուրքական համակարգն է եւ ինքը ինչ է ասում եւ ինչ է խնդրում Էրդողանից, այսօր գնացել է։ Ինքը ասում է, ես խնդրում եմ, դու Ալիևին միջնորդի, որ ես բոլոր ձեր պահանջները, նախապայմանները, ցանկությունները կբավարարեմ, բայց ինձ տվեք ժամանակ եւ հնարավորություն։ Ժամանակ այն առումով, որ ես կարողանամ ոտքը սպնդացնել եւ գնալ երրորդ ժամկետի, իսկ հնարավորություն, որ ձեր շատ ճնշումները չլինեն, որ ես հանգած պրոբկի պես չթռնեմ, այսպես խցանի պես շամպայնի չթռնեմ։ Իսկ ինչ են նրանք պահանջում։ Մեր հանրությունը երևի լայն իմաստով տեղյակ չի, թե ինչ է պահանջում Թուրքիան ու Ադրբեջանը։ Եթե կարճ ասեմ Հայաստանի Հանրապետության լուծարում, իսկ եթե փուլային ներկայացնեմ, թե լուծարումը ինչպես են իրենք պատկերացնում, ապա դա Հայաստանի Սահմանադրության փոփոխությունն է, անկախության հռչակագրի վերացումը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի տրամադրումը, այսպես կոչված ադրբեջանցի փախստականների վերադարձը Հայաստան, որի անունը Ալիևը դրել է Արևմտյան Ադրբեջան, ռուսական ռազմաբազայի հեռացումը Հայաստանից, Մեծամորի ատոմակայանի փակումը, Հայաստանի հանքերի շահագործման դադարեցումը, Հայաստանի ապառազմականացումը եւ այսպես ասած Հայաստանի դենացիֆիկացիան։ Այսինքն չկա Հայաստան։ Այսինքն չկա Հայաստան։ Սա է։ Այո, եթե դա տեղի ունենա։ Սրա արանքում կա նաեւ ԵԱԿ Միսկի խմբի լուծարում, որ Արցախի հարցը վերջնականապես փակվի, եւ կա նաեւ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման թեմայի իսպառ վերացում։ Հիմա մենք այս բոլոր կետերով որ նայում ենք, գործողությունները արվում են։ Պարոն Թևանյան, Նիկոլ Փաշինյանի այցը Ստամբուլ կարծում եք ինչ արդյունք ունեցավ իր համար, հաշվի առնելով նաև այն տարածաշրջանային բարդ ու պայթյունավտանգ իրավիճակը, որում կատարվեց այդ այցը, իդեպ տեսակետ կա, որ Իսրայել-Իրանյան պատերազմի սցենարներից մեկի շրջանակում է տեղի ունեցել այդ այցելությունը, որպեսզի հաջորդիվ գործընթացներ լինեն նաև Հարավային Կովկասում։ Ես պետք է հիշեցնեմ, թե ինչ տեղի ունեցավ 2018-ից ամիջապես հետո, երբ որ այսպես կոչված Թավշյա իշխանափոխություն տեղի ունեցավ։ Այցելեց Հայաստան Բոլթոնը,
Միացյալ Նահանգների անվտանգության գծով խորհրդական նախագահի եւ ասաց, որ շատ հնարավոր է, որ Իրանի հետ սահմանը փակվի։ Այսինքն հուշում էին, թե ինչ սցենար է լինելու, նաեւ ասում են, որ կարծրատիպերից պետք է ազատվի Հայաստանը, հայ-ռուսական հարաբերություններն եւ այլն։ Էրդողանի հետ հանդիպումը այդ երրորդ ժամկետի մասին էր, որ դուք ինձ աջակցեք, ես իշխանությունը վերարտադրեմ, խնդրեք Ալիևին շատ չճնշի, օրինակ հանրաքվեի ես չգնամ հիմա, որովհետեւ ինքը վախենում է ցանկացած էլեկտորալ process-ից։ Էլեկտորալ process-ից վախենում է ինքը, որովհետեւ էլեկտորալ process-ը կարող է վերածվել իր անվստահության գործընթացի, իր հերացման գործընթացի։ Ինքը ասում է հիմա ինձ մի ճնշեք, թույլ տվեք, որ ես վերարտադրվեմ, իսկ վերարտադրվելու համար ինքը խաղաղություն բառը պարունակող վերնագիր է ուզում, թղթի կտոր է ուզում Ալիևից, որպեսզի դա թափ արելով Հայաստանի տարածքում շրջի եւ ասի, որ ես խաղաղություն եմ բերել եւ բերելու, խնդրում եմ ինձ տվեք հնարավորություն, որ ես այդ խաղաղությունը բերեմ, հանձնել եմ Արցախը, Հայաստանի տարածքները եւ այլն եւ զատո խաղաղություն եմ բերելու։ Եվ մյուսը ինքը ըստ էության Թուրքիայում ասաց, որ կողմ է Զանգեզուրի միջանցքին, ընդ որում թուրքական ազդեցությամբ։ Այստեղ շատ կարևոր հանգամանք կա, իբր ինքը պայքարում է, որ ռուսական ներկայություն չլինի նոյեմբերի 9-ի համաձայնագրի այդ երրակողմ հայտարարության շրջանակներում, իբր թե ցույց է տալիս, որ պայքարում է Հայաստանի ինքնիշխանության համար, բայց ինքը համաձայնել է թուրքական ներկայության եւ իմ տեղեկություններով դա նաեւ արևմուտքն է շահագրգիռ, որպեսզի այդ process-ը տեղի ունենա, կոչվելու է Տրամպի ճանապարհ։ Տրամպը իր այսպես ասած առաքելությունները մենք տեսնում ենք, թե ինչպես է կատարում Իսրայել, Իրան եւ այլն։ Տրամպը հիմա ավելի շատ վերածվել է Բուշ կրտսերի։ Ցավոք սրտի այն սպասումները, որ իրենից կար, ոնց որ թե չի արդանամ եւ իր թիմակիցների ներսում էլ արդեն խնդիրներ կան փոխնախագահի մակարդակով, Մասկի մակարդակով եւ տարբեր թիմակիցների մակարդակով յուրօրինակ ճնշումներ կան նաեւ իր վրա, հիշենք Լոս Անջելեսի դեպքերը եւ այլն։ Այս առումով Տրամպը առաջարկում է, այսպես ասած 70-30% հարաբերակցությամբ այդ Զանգեզուրի միջանց կոչվածի վերահսկողություն։ 30% այսպես ասած ներկայություն հայկական կողմը պետք է ունենա եւ 70% արևմտյան կողմը։ Իդեմս Թուրքիայի Իդեմս Միացյալ Նահանգների այս պահին խոսվում է, բայց քանի որ Միացյալ Նահանգների տարածաշրջանային օպերատորը Թուրքիան է, թուրքերը հիմա ասենք ուզում են հասկանալ, թե ինչ բանաձևով այդ 70%-ը վերահսկեն։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը ասաց, ես Թուրանի միջանցքին կողմ եմ, այսինքն Զանգեզուրի միջանցքը հանձնում եմ, որը հակահայկական, հակառուսական, հակաիրանական նաև նախագիծ է, եւ ինքը այդ 70%-ի ձևակերպման հարցն էր քննարկում։ Սա իհարկե փակ տեղեկատվություն է, որը տարբեր աղբյուրներից մենք տեսնում ենք, որ կա այդ տեղեկատվությունը, ես դրա համար հրապարակայնացնում եմ սա, որպեսզի մարդիկ Այսինքն այս փուլում այդ քննարկումներն են դրված։ Այո, եւ ինքը խնդրել է նաեւ Էրդողանից, որպեսզի սահմանադրական հանրաքվեի հարցը հետաձգվի, ասելով, որ չի կարող դրա տակից դուրս գալ եւ ըստ էության խնդրում է Ալիևից, որպեսզի թուղթը տան։ Ալիևն էլ ասում է, չէ, առավոտյան աթոռները երեկոյան փող է հայտնի ֆիլմի տրամաբանության շրջանակներում ուտրում զենգի վեճորում ստուլը։ Հիմա այս պարագայում ինքը վախենում է էլեկտորալ process-ից եւ պինգ-պոնգ է խաղում։ Ադրբեջանում էլ ասում են, թե դու պետք է ապացուցես, որ դու հավատարիմ ես այս ծրագրին եւ ինքը անմիջապես ապացուցում է։ Օրինակ Վեհափար Հայրապետը Շվեյցարիայում միջոցառում է նախաձեռնում, որտեղ տարբեր հարցեր է ազգային բարձրացնում, այդ թվում եւ Բաքվի բանտերում եղած ռազմակերիների խնդիրները, Արցախահայության խնդիրները եւ այլն։ Դրան հաջորդում է Փաշազադեի հարձակումը եւ որին անմիջապես ձայնակցում է Նիկոլ Փաշինյանը, դրանով իսկ Ադրբեջանին ցույց տալով, որ ինքը պատրաստ է գնալ բոլոր կարմիր գծերը հատելու ուղղությամբ, բոլոր հակահայկական, հակապետական քայլերի, միայն թե իրեն հնարավորություն տան այդ թուղթը տան, չպահանջեն հիմա էլեկտորալ process-ի դեմս հանրաքվեի եւ աջակցեն, որպեսզի ինքը գնա երրորդ ժամկետի։ Այս շրջանակում նաեւ Սամվել Կարապետյանի ձերբակալությունը Սամվել Կարապետյանի հանգամանքը երկու գործոն կա, որ բերել է այս խայտարակ որոշմանը, այսինքն ապօրինի կալանքին։ Առաջին այն է, որ ինքը պաշտպանում է
հայ առաքելական եկեղեցուն եւ դա մի մարդ է, որը Հայաստանի եւ ոչ միայն Հայաստանի, ընդհանրապես միջազգային մասշտաբով ամենահարուստ հայն է։ Այսինքն իր հնարավորությունները բավական մեծ են, տարբեր եւ կապերի առումով եւ ֆինանսական եւ այլն, եւ ինքը երբ որ տեսնում է, որ աջակցություն կա, ինքը նորից Թուրքիային ու Ադրբեջանին հաշվետվություն ներկայացնելու համար կալանավորում է ապօրինաբար Սամվել Կարապետյանը, որը իրեն Բաքվում հետախուզման մեջ է եւ Բաքվի պահանջով նաեւ ինքը ցույց է տալիս իր հավատարմությունը, ասում է տեսեք ես թքած ունեմ Հայաստանի ներդրումային վիճակի վրա, մեր ընդհանրապես ազգային իմիջի վրա, մեր պետության վրա, ամեն ինչի վրա թքած ունեմ, ես ձեր խաթեր, այսպես ասած, կալանավորում եմ Սամվել Կարապետյանին, ընդ որում դա անում եմ Թուրքիա այցից առաջ, ասում եմ տեսեք ես ձերն եմ ամբողջությամբ։ Եվ երկրորդ հանգամանքը վրացական քաղաքական սցենարի կրկնությունից է վախենում։ Իվանիշվիլի սցենար։ Այո, այդ սցենարը կարող է կրկնվել։ Հիմա թե հայկական տարբերակը ինչպես կզարգանա կլինի չի լինի, դա ժամանակը ցույց կտա, իհարկե, բայց պոտենցիալը կա։ Պոտենցիալը կա, այդ հնարավորությունը կա, դրանից վախենալով է ինքը անում։ Եվ երրորդ հանգամանքը չմոռանանք, որ Փաշինյանը ընդհանրապես իր ընտանիքի այդ ընչաքաղցության փողի հանդեպ մեծ սեր ունեն, դա սկսած այդ թուրքական ժամանակ թերթոնից վերջացրած այս իրենց կառավարման շրջանը հեծի վերաբաշխումը սեփականության։ Իրենք հսկայական միջոցներ են կուտակել այս ընթացքում, երբ որ եկել են իշխանության։ Այդ հսկայական միջոցները պահելու խնդիր ունեն եւ նաեւ բազմապատկելու խնդիր ունեն, բացի այդ նրանք մտածում են, որ հեծը նաեւ էլեկտորալ ազդեցություն կարող է ունենալ, դրա համար էլ հարձակվել են Սամվել Կարապետյանի դեմ եւ հեծի սեփականաշնորհման հարցը ինչպես բիզնես պլաստ ունի, այնպես էլ քաղաքական եւ ընտրական որտեղ ռեսուրս է տեղեկատվական մարդկային եւ այլ ռեսուրս։ Պարոն Թևանյան, ընդհատենք այստեղ զրույցը մի քանի նորություն լսենք, իդեպ տեղեկություն կա նաեւ Փաշինյանի Թուրքիա այցի մասին, մամուլը գրում է, որ նույնիսկ Էրդողանն է ապշել նրա պահվածքից, լսենք նորությունները հաջորդիվ, կխնդրեմ մի փոքր կիսվել տպավորություններով, դուք Պետերբուրգում տնտեսական ֆորումի էիք մասնակցում, որտեղ այդ թվում նաեւ Հայաստանին առնչվող հայտարարություններ են եղել։ Լսենք նորությունները եւ խոսենք այս թեմայից, հիմա մամուլից նորություններ։ Հրապարակը փորձել է պարզել, թե Պոլսահայ համայնքում ինչ տեղեկություններ ունեն Փաշինյան-Էրդողան հանդիպումից, Թուրքիայի նախագահի ապարատի հետ սերտ առնչություններ ունեցող հայրենակիցներից մեկը մանրամասներ է պատմել, ասել Էրդողանի մերձավոր շրջապատը ուղակի ապշել է Փաշինյանի պահվածքից, ոչ մի հարցում Հայաստանի վարչապետը չի փորձել հակադրվել զրուցակցին, ոչ մի հարցում հայկական շահն առաջ չի տարել, գոնե չի ասել այս մի հարցը եկեք հետո քննարկենք, ոչ միայն ամեն ինչում անվերապահորեն համաձայնել է, այլև ինքն է ինչ-որ բաներ առաջարկել, որոնք Էրդողանի կողմից չեն առաջարկվել, օրինակ ասել է զինանշանի վրայից հանելու եմ Արարատ սարը, հպարտացել ցեղասպանության ճանաչման հարցն այլևս անցյալում է, ինքը բացահայտ հրաժարվել է այդ քաղաքականությունից եւ այդ հարցին հետ վերադարձ չի լինելու, ասել է, որ ռուսական ռազմաբազաները Հայաստանից հանելը ընդամենը ժամանակի հարց է։ Թուրքերն ուղղակի զարմացել են այդ պահվածքից արձագանքել, իրենց ամենավառ երազներում անգամ նման բան տեսնել չէին կարող։ Ժողովուրդը գրում է 2018 թվականից սկսած քրեական հետապնդումների գործընթացում գտնվող Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի գործով նախաքննությունն ավարտվել է, գործը դատարան կհասնի առաջիկա օրերին։ Թերթը հիշեցնում է հունիսի 13-ին Աբրահամյանը հանրության համար անակնկալ կերպով ձերբակալվեց հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ առաջադրվել է մեղադրանք մի քանի հոդվածներով փողերի լվացում, պաշտոնեական լիազորությունների չարաշահում, ձեռնարկատիրական գործունեության ապօրինի մասնակցություն։ Իսկ իրականում Աբրահամյանը Փաշինյանի իշխանության տեսադաշտում է հայտնվել այն բանից հետո, երբ Երևանում հանդիպել է Սամվել Կարապետյանին, երբ միասին տեսակցել են Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովին։ Աբրահամյանին կասկածում են հեղաշրջման փորձի համար, գրում է թերթը։ Հրապարակն գրում է երեք վերջապես Փաշինյանը ՍԱՏՄ ղեկավարի պաշտոնում հաստատեց Տիգրան Պետրոսյանի թեկնածությունը, որին ՍԱՏՄ խորհուրդը դեռ անցած շաբաթվա վերջին ընտրել է ժամանակավոր պաշտոնակատար։ Ըստ տեղեկությունների Տիգրան Պետրոսյանն էլ է ներգրավված եղել նախորդ ղեկավարին մեղսագրվող մեքենայությունների մեջ։ Թերթը հիշեցնում է, որ Արմեն Դանիելյանը մեղադրվում էր պետության միջոցները յուրացնելու համար։ Հետևաբար կառույցում կարծում են, որ Տիգրան Պետրոսյանն ամուր թիկունք ունի
օրինակ ՀՊ աշխատակազմի ղեկավար պատգամավոր ՀԺ նախկին գանձապահ Արուսակ Մանավազյանի ընկերն է, Մանավազյանն է նրան աշխատանքի տեղավորել կառավարությունը ու նպաստել առաջ խաղացմանը։ Նա զբաղվում է ՔՊԻ ու Փաշինյանի ընտանիքի ֆինանսական հոսքերի կառավարմամբ եւ առաջադրվել է ՔՊ վարչության անդամի թեկնածու։ Օրագիրը շարունակվում է, պարոն Թևանյան, հիմա խոսենք Պետերբուրգում կայացած տնտեսական ֆորումից, ինչ տպավորություն եք ստացել մասնավորապես Հայաստանին առնչվող հարցերի առնչությամբ, գաղտնիք չէ այս իշխանության երկու աթոռին նստելու քաղաքականության փորձը, որը բազմիցս ու հետևողականորեն Մոսկվայից արձագանք է ստանում եւ նրանց հուշում են, որ դա հնարավոր չէ, խոսքը ԵԱՏՄ-ԵՄ համագործակցության մասին է, ԵԱՏՄ-ում լինելով գնալ ԵՄ իբրև թե անդամակցության գործընթացին։ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումին Մայր Հայաստանը հրավիրված էր եւ ես որպես Մայր Հայաստանի ներկայացուցիչ արդեն մասնակցում էի այդ ռուսական Դավոսին, այդպես է կոչվում, դա տարվա կարևորագույն բիզնես, տնտեսական ու քաղաքական միջոցառումն է Ռուսաստանի, որտեղի ներկայացումն է ապահովում նաև Ռուսաստանի նախագահը եւ ամփոփում է տարին, նախանշում է սպասվող զարգացումները եւ այդտեղ բիզնեսը ներկայացնում է իր բոլոր նորարարությունները, տասնյակ երկրներից մասնակցում են եւ փորձում են պայմանագրեր կնքել, կապիտալ ներգրավել եւ այլն, այս առումով ցավով պետք է արձանագրեմ, որ հայկական տաղավար չկար եւ հայկական տաղավարի բացակայությունը նշանակում է, որ մենք հսկայական շուկա կարող ենք կորցնել։ Ես տեսնում եմ, թե ինչպես են տարբեր բիզնեսի ներկայացուցիչներ, նաեւ պետական պաշտոնյաներ ակտիվորեն բանակցում, որպեսզի իրենց երկիր կամ իրենց բիզնես ներգրավեն միջոցներ, իսկ այստեղ աշխարհի ամենահարուստ հային ասում են մենք քեզ կալանավորելու ենք եւ սեփականությունը ձեռքիցդ խլենք, դա խայտարակություն է իհարկե եւ ներդրումային դաշտի առումով եւ ընդհանրապես բոլոր առումներով եւ այստեղ այո, ցավոք սրտի հայ-ռուսական հարաբերություններում արկա լարվածությունը նույնպես դրսևորվեց եւ Օվերչուկը ներկայացրեց այն մոտեցումը, համաձայն որի Հայաստանը կարող է հսկայական վնասներ կրել եւ դա Հայաստանի ընտրությունն է լինելու, որովհետեւ մեր տարեկան շրջանառությունը Ռուսաստանի հետ արդեն 12-13 միլիարդ դոլարի չափ է տարեկան եւ այս առումով եթե մենք փորձում ենք այսպես ասած հակադիր վեկտորների վրա խաղալ, այդ դեպքում կարող եք լրջագույն կորուստներ ունենալ։ Այս պահին ես պետք է ասեմ, որ հսկայական ծիրանի քանակ սահմանի վրա լարսում լուրջ խնդիրներ է առաջացել տեղափոխելու։ Հասկանալի է, որ Ռուսաստանը այսպես իր քայլերն է անում։ Ես իհարկե չեմ ողջունում դա, որովհետև քաղաքացիները կարող են տուժել, բայց դա նաև խոսում է Հայաստանի Հանրապետության բացակայության մասին։ Իհարկե նույն խնդիրը Վրաստանում էր կոնյակագործների հետ կապված խնդիրները մենք տեսնում ենք եւ այստեղ անտերության էլեմենտ կա։ Այսինքն Հայաստանի իշխանությունը գոյություն չունի եւ քաղաքացիները մենակ են մնացել իրենց խնդիրների առաջ։ Դե հիմա պատկերացրեք, եթե մենք Ռուսաստանի հետ հարաբերություններ ԵԱՏՄ-ի շրջանակներում խզենք, ինչ կհաջորդի դրան։ Գազի թանկացում, մնացած խնդիրների առաջացում եւ սրա համար այս իշխանությունները պատասխանատու չեն, որովհետեւ իրենք ոչ թե երկու աթոռի վրա են նստած, այլ սեղանի տակ են հայտնվել։ Դա շատ կարևոր է։ Սեղանի տակից ինչ թուրքերը դեմ են անում, իրենք ներքև ձեռքը բարձրացնում են, ստորագրում են։ Սա է իրենց գործողությունը։ Եվ սա երկու աթոռի վրա նստել չէ։ Եթե հիշում եք 18 թվականին ասում էին մենք Արցախին կբերենք բանակցային սեղանի շուրջ, որպեսզի Հայաստանը նրա փոխարեն չբանակցի, բայց արդյունքում Արցախին վերացրեցին ընդհանրապես, իսկ Հայաստանը դրեցին բանակցային սեղանի վրա։ Այսինքն Հայաստանի վրա է հիմա քննարկումները տեղի ունենում եւ պատահական չէ, որ Թուրքիայում ասենք զարմանում են կամ ապշում են, թե այսպիսի նվեր են իրենք ստացել։ Ես կարծում եմ, որ իրանք նույնիսկ չեն հավատում, մտածում են որտեղ է Նիկոլ իրենց գցելու, որովհետեւ այդպիսի թուրքամետություն հնարավոր չէ ստանալ, բայց Նիկոլ Փաշինյանը շատ անձնական մոտեցում ունի այս հարցին, որովհետեւ ինքը իր կաշվի փրկության հարցն է լուծում եւ այն կապիտալը, որ իրենք կուտակել են, այդ կապիտալի պահպանության խնդիրն է լուծում եւ բնական է, որ ինքը պետք է ապավինի արդեն թուրքերին կամ հույս ունենա, որ թուրքերն ու ադրբեջանցիները կվերացնեն Հայաստանը եւ իր դատվելու խնդիրը կվերանա, այսինքն եթե չկա Հայաստանի Հանրապետություն, չկա նաեւ հանցանք։ Հիմա Արցախում տարբեր պաշտոնյաներ
տարբեր ժամանակներում հանցագործություններ գործել էին, չէ, որ նաև այսօրին ենք հասել, այսինքն Նիկոլը թիվ 1 մեղավորն է, բայց այնտեղ այլ մեղավորներ կային, չէ։ Եթե չկա Արցախ, արդեն դատավարություն էլ չկա։ Կամ եթե նույնիսկ կենցաղային խնդիրներում դատական հարցեր են առաջացել, հիմա փակվել է, չէ, թեման։ Այնտեղ ոչ կալանավոր կա, ոչ բան կա, այսինքն պետությունը չկա նաև իրավունք եւ իրավունքի խախտման համար պատասխանատվություն։ Հիմա նույնը անում է ինքը Հայաստանի Հանրապետության հետ։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ պետք է հասկանալ, եւ սա նշանակում է, որ մենք բոլորս այսպես վեր կանգնելով մեր մոտեցումներից, ասենք հատվածական, պետք է միասնական ջանքերով այս իշխանությանը հեռացնենք։ Պարոն Թևանյան, դուք այդ հնարավորությունը տեսնում եք նաև նկատի ունենալով Սամվել Կարապետյանի գործոնը, որը ըստ էության նաև քաղաքական հայտ է ներկայացրել, այսինքն իր նամակների շարքը կալանավայրից առնվազն թույլ է տալիս եզրակացնել, որ նա ինչ որ ծրագրեր ունի, որոնք պատրաստվում է իրականացնել, թե ինչ ձևաչափով իհարկե դա ժամանակը ցույց կտա։ Տեսեք, գոյությունի վրացական մոդելը նախադեպի առումով եւ այս առումով Նիկոլ Փաշինյանը լրջագույն մտավախություն ունի։ Հիմա որպեսզի մենք հայկական մոդելը ստանանք, տարբեր գործընթացներ պետք է տեղի ունենան։ Այո, հնարավորությունը կա, այդ պոտենցիալը կա, թե ինչպես կօգտագործվի այդ պոտենցիալը այլ հարց է, բայց այն որ քաղաքական դաշտում ոչ ստանդարտ լուծումներ են պետք քաղաքական գործիքակազմերի առումով, դա ակնհայտ է։ Եվ քաղաքական դաշտը պետք է կարողանա ճիշտ արձագանքել այն մարտահրավերներին, որոնք առկա են, եւ այս առումով այո, եւ եկեղեցու պաշտպանությունը առաջին հերթին կարող է իր օրինակ տրիգերի ֆունկցիա կատարել։ Եկեղեցու պաշտպանությունը տվյալ դեպքում արդեն դառնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանություն, ինչ առումով, որ դա ինստիտուտ է, որի պաշտպանությունը նաև նշանակում է որոշակի կոդերի տարածում, այսինքն եթե դու պաշտպանում ես եկեղեցուն, նաև այդ եկեղեցու մոտեցումն է արժեքները։ Պարոն Թևանյան, արդեն տեղեկություն կար լուրերի դադարի ժամանակ, երբ մենք լուրեր էինք լսում, ես տեղեկացա, որ Էջմիածնում ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների բնակարանում են խուզարկություններ սկսել, ահազանգը արդեն կա, այսինքն Նիկոլ Փաշինյանը փաստորեն տոտալ կերպով փորձում է որևէ ընդդիմախոսի թույլ չտալ, որ նա ազատ կերպով իր քաղաքական հայացքները տարածի, գործի, սա վախի մասին է խոսում, նա հասկանում է, որ հողը իր ոտքի տակից արդեն փախչում է։ Վախկոտ մարդը միշտ ագրեսիվ է լինում, ինքը տեսակով վախկոտ մարդ է, եւ այդ վախկոտ մարդիկ ուրեմն ագրեսիվ են դառնում եւ այսպես ասած դուխով են դառնում, երբ որ պահկվում են ամբողջի հետևում, կամ նրանց ձեռքը լինում են լծակներ իշխանական։ Տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, դուխով էր դառնում, երբ որ զանգվածներ կային, ու նաև ինքը երբ որ վստահ էր, որ իր հետ ոչինչ չտեղի ունենա, որովհետև այսպես ասած զանգընկերոջը տարբերակով իր դրսի հովանավորները հավաստիացրել էին այդ հարցում, եւ մյուս կողմից էլ հիմա պետական լծակների իր ձեռքում է եւ ինքը իրեն զգում է գելուգազան, բայց իրականում ներքին այդ ճագարիկը ակնհայտ երևում է իր մոտ, այդ վախկոտությունը, եւ այդ վախկոտությունից ինքը դառնում է ագրեսիվ ու բոլոր այն երևույթները, որոնց քննադատելով է ինքը իշխանության եկել, ասենք թալան, կոռուպցիա, անարդարություն, իրավունքի գերակայության հարց, մարդու իրավունքներ եւ այլն, այս կարմիր կեթագծեր, տեսախցիկներ, արագաչափեր, այս բոլոր հարցերը ինչ քննադատել է ճիշտ հակառակն է արել։ Հիմա Նիկոլ Փաշինյանին մնացել է միայն մեկ քայլ ամբողջությամբ հերքելու ինքն իրեն։ Դա ընտրությունները կեղծելու ակնհայտ process-ն է եւ երբ որ մենք ասում ենք, որ իշխանափոխությունը նաև ընտրական գործընթացի միջոցով է հնարավոր լինելու, ոչ թե նկատի ունենք այն, որ այսպես հանգիստ նստած գնում ենք ընտրության թուղթը գցում են քվեատուփի մեջ եւ ինքը փոխվում է, օրինակ ինչպես որ Գյումրիում մենք կարողացանք։ Նա մինչև այս չի փորձել կեղծել ընտրությունները կամ տարբեր, բայց հանրային ընկալման ազդեցություններով չի փորձել ներգործել այդ։ Ինքը ընտրակեղծիքներ անում է խայտարակ ձևով, վարչական ռեսուրսի կիրառում, հետ ընտրական կեղծիքներ, երբ որ անասնագողություն են իրականացնում կամ ասենք քրեական մեթոդներով տարբեր մարդկանց են ներգրավում կամ չեզոքացնում կամ կալանավորում ապօրինաբար, այդ ամեն ինչը կա, բայց հանրային ընկալման մեջ այն նախկինի այն ստանդարտները, որ կային ընտրակեղծիքների հետ կապված, իր հետ դեռ չեն ասոցացվում։ Դա կլինի ընտրակաշարք կամ
չգիտեմ, քվեատուփերի գողացում, ինչպես 90-ականները, լույսը անջատելը եւ այլն, այդ ամեն ինչը դեռ ենթադրում են, որ իր գործիքակազմում կա եւ իր վերջին փամփուշտն է լինելու դա, եթե գործը հասնի արտահերթ կամ հերթական ընտրությունների միջոցով նրան հեռացնելուն, մենք պետք է պատրաստ լինենք հենց դրան հակադարձելուն։ Այսինքն ընտրությունները կարող են դառնալ տրիգեր իշխանափոխության համար եւ դա ամենամեծ հավանականությունն է։ Այսինքն խոսքը գնում է ոչ միայն այն մասին, որ պետք է ընտրության գնալ եւ քրեատուփի մեջ նետել թուղթը, այլ պատրաստ լինել, որ ընտրակեղծիքների դեպքում պետք է լինի հակադարձում։ Եվ ինքը իմ կարծիքով այդ վերջին քայլին գնալու է, որովհետեւ ինքը իրեն հերքել է ամբողջությամբ մինչեւ հիմա, մնացել է միայն ընտրությունը։ Ընտրությունը կեղծելը լինելու է իր վերջին գայթակղությունը եւ վերջին փամփուշտը, որը դառնալու է իր գերեզմանակարը։ Ես վստահ եմ դրանում ուղղակի, այսինքն առավելագույնը 26 թիվն է։ Ուղղակի պետք է ամեն ինչ անել, որ մինչև 26 թվականը Հայաստանի Հանրապետությունը լրջագույն հարվածներ չստանա։ Եթե կլինեն ֆորս մաժորային զարգացումներ, հիմա էլ է պետք պատրաստ լինել, բայց հռեկոպալ է այդպես էմոցիոնալ կամ կեղծորակարգերով ինչ-որ բան զարգացնելով հնարավոր չէ այդ փոփոխության հասնել ցավոք սրտի, որովհետև այդուհանդերձ կա պետական մեքենա, այդ պետական մեքենայի դեմ պայքարելը պահանջում է ոչ թե ֆիդայական շարժումներ, այլ կանոնավոր բանակ։ Այսպես պայմանական պատկերավոր ասեմ, քաղաքական դաշտում, իսկ կանոնավոր բանակը դա նշանակում է տեղական աշխատանք, կուսակցական աշխատանք, քաղաքական աշխատանք, կառույցների աշխատանք, լրջագույն քարոզություն եւ ամենակարևորը այլընտրանք նաեւ ծրագրային, որ մարդիկ իմանան, որ իրական խաղաղության օրակարգը ներկայացնում է ընդդիմությունը։ Մայր Հայաստանը այդ առումով ամբողջական փաթեթը ներկայացնում է եւ հայ-ռուսական հարաբերությունների մասով, եւ հայ-ադրբեջանական, եւ հայ-թուրքական։ Մենք այո ասում ենք, որ պետք է խաղաղության գործընթաց լինի իրական, բայց այդ իրական խաղաղության գործընթացի համար անհրաժեշտ է ոչ թե գնալ զիջումների, այլ անհրաժեշտ է նախ բալանսավորել Թուրքիային, Ռուսաստանով եւ Իրանով, անհրաժեշտ է նորմալ գործընկերային հարաբերություններ արևմուտքի հետ եւ անհրաժեշտ է միջնորդ հայ-ադրբեջանական բանակցությունները, որը մենք տեսնում ենք իդեմս Ռուսաստանի։ Լավն է դա, վատն է դա միակ տարբերակն է։ Հասկանում եք, սա չպետք է պատրանքներ ունենալ եւ ասել, որ մենք ուրիշ տարբերակ ունենք։ Ցավոք սրտի ասենք, մենք աշխարհագրորեն ուրիշ տեղ չենք, որ մենք ասենք, որ Շվեյցարիայի կամ Ֆրանսիայի կողք այսինչ գործողությունները կարող են կանել։ Իհարկե արևմտյան կառավարման համակարգի պետք է անցնել, բարեփոխումներ իրականացնել եւ տրադիցիոն ժողովրդավարության էլեմենտները կարողանալ ներմուծել մեր հանրային կյանք։ Բայց իրական, ոչ միայն ինչ հիմա տեսնում ենք նաեւ արևմուտքում։ Արևմուտքում ճիշտ ասած լիբերաստություն են անում, այսպես ձևակերպեմ, որոշակի գլոբալիստական շրջանակները, որը բացարձակապես կապ չունի ժողովրդավարության եւ արևմտյան իրական արժեքների հետ։ Իրական արևմտյան արժեքների կրողները մենք ենք։ Արևմտյան այն առումով, որը համամարտկային է, այսինքն ընտանիքի, մարդու ազատությունների, իրավունքների եւ տրադիցիոն արժեքների պահպանությունը դա չի նշանակում հակաժողովրդավարություն, դա իրական ժողովրդավարություն է, դա տրադիցիոն ժողովրդավարությունն է, ավանդական։ Այս առումով մենք դրա կողմնակիցներն ենք եւ այդ փաթեթը ներկայացնում ենք եւ մեր քաղաքացիներին ուղղակի ես պետք է կոչ անեմ, որ լինել ակտիվ, թույլ չտալ, որպեսզի իրենց խաբեն, պայքարել իրենց իրավունքների համար, օրինակ նույն Մայր Հայաստանը, որը տարբեր հարցերով դատական process-ներ է անցնում, պաշտպանում է քաղաքացի իրավունքները, այդ առումով էլ մեզ միանակ եւ մենք այդ փոքրիկ հաղթանակների միջոցով էլ կարողանանք այս իշխանությունների դեմն առնել։ Այս մոտեցումը շատ կարեւոր է։ Հասկանալի է, շնորհակալ եմ, պարոն Թևանյան, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, ծորագրին սպասեք վաղը 5-րդ ուղիղ եթերում առավոտյան 11-ին, ես միայն հիշեցնեմ, առավոտից Նիկոլ Փաշինյանի հրահանգով իրավապահները քննչական գործողություններ են սկսել սրբազան շարժման մասնակիցների, դաշնակցության անդամների, ինչպես նաև ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների բնակարաններում, այդ թվում նաև Բագրատ Սրբազանի օրագիրը կլինի վաղը եթերում, կհանդիպենք։